Եթե ուշադիր լսենք երաժշտությունը, կզգանք այն ստեղծողի հոգու պատմությունը։ Նոտաները գումարվում են իրար ու դառնում են մի գեղեցիկ պատմություն, որն արտահայտվում է երաժշտության լեզվով։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում Խոստովանություն հեռուստանախագիծն է, ես Արայիկ Համբարձումյանն եմ և այսօր իմ լուսավոր տաղավարում հյուրընկալելու եմ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, տաղանդավոր կոմպոզիտոր, երաժիշտ, մեր շատ սիրելի Արա Գևորգյանին։ Պարոն Գևորգյան ջան, համեցեք, բարի գալուստ մեր տաղավար։ Շատ շնորհակալ եմ, որ եկել եք և այսօր մենք միասին խոսելու ենք հենց մեր տաղավարում։ Սիրով, ողջունում եմ բոլորիդ և մեր հեռուստադիտողներին։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Սկսենք ձեր կյանքի պատմությունը ամենասկզբից։ Որտեղ եք ծնվել, ովքեր են ձեր ծնողները և ով է ընտրել ձեր անունը և ինչու Արա։ Առաջի անգամ են այդ հարցը տալիս, Շատ ուրախ եմ։ Ծնվել եմ Երևանում, Հանրահայտ Մարգարյան հիվանդանոցում, երաժիշտների ընտանիքում 1960 թվականին և ծնողներս Կարլեն Գևորգյանը, որ հանդիսանում է երաժիշտ, Երևանի Սարքաշինական գործարանի ժողգործիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և մայրս երգչուհի Վալյա Սամվելյան, որը ժողովրդական երգերի փայլուն կատարող, Արամ Մերանգուլյանի անվան ժողգործիկների նվագախմբի մենակատարուհի, երգչուհի։ Մի խոսքով ծնվեցի երաժիշտների ընտանիքում, եղբայրս էլ կիթառահար, մինչ այլոց եղբայրս շատ ավելի բազմաշերտ մասնագիտություններ ունի, նումիզմատից մինչև կիթառ, ասենք աշխարհի ցանկացած անտիկ մետաղադրամ ցույց տաս, կասի որ թագավորը որ դարում քանի հատա դրանից տպել։ Եվ քարերի, թանկարժեք քարերի շատ լավ մասնագետ, գորգերի, անտիկ գորգերի մասնագետ, մի խոսքով, եւ կիթառահար, որը նվագում էր Մելիք Մավիսակալյանի նվագախմբում, ռադիոյի եւ հեռուստատեսության սիմֆոնիկ էստրադային նվագախմբում։ Մի խոսքով երաժիշտների մեջ։ Եվ կարող եմ մի քայլ առաջ գնալ, երբ որ մայրիկն ու հայրիկը գնում էին շրջելու հանրապետության տարբեր մարզերում, գյուղերում, առաջ խորհրդային տարիներին դա պարտադիր էր, պետք է մեր գյուղական բնակչությունը, մարզերի բնակիչները պետք է կտրված չլինեին մշակույթից եւ ամեն տեսակի եւ թատրոն, համերգ, պարիպետական անսամբլ եւ այլն, Օրբելյանի նվագախումբ, պետական ջազ նվագախումբ, բոլորը գնում էին բոլոր գյուղեր, բոլոր մարզեր, որտեղ նվագելու հնարավորություն կար, գնում էին եւ այդ ժամանակ շատ եմ մայրիկի հայրիկի հետ ճամփորդել եւ մեծամասամբ ինձ տանում էին կոնդ, թողում էին տատիկի պապիկի մոտ։ Պապիկս ուրեմն եկեղեցում էր աշխատում, խորհրդի անդամ, իսկ տատիկս երգում էր կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Եվ երբ որ ինձ թողնում էին տատիկ պապիկի մոտ, ուրեմն ես էլ իրանց հետ գնում էի եկեղեցի եւ լսում էի ուզեի, փոքր էի, լսում էի պատարակներ, հոգեվոր երաժշտություն, ինչը շատ կարեւոր եմ համարում եւ հրաշալի գանձարան ունենք։ Տանը լսում էի ժողովրդական կուսանական երգեր, գիշերը պարկում էի քնելու, միացնում էի VEF ռադիոընթունիչ եւ լսում էի Մոնտե Կարլո ալիքը, որտեղից տալիս էին եվրոպական էստրադա, այսինքն այդ թվում նաեւ ռոք խմբեր, Beatles, Deep Purple, Pink Floyd, տարբեր ժանրերի, Al Jarreau, Stevie Wonder, Earth, Wind and Fire, Chick Corea, ամեն ինչ լսել եմ եւ հետո որ արդեն դարձա դպրոցական, հաճախեցի երաժշտական դպրոց, Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցում դաշնամուրի բաժին, արդեն դասական երաժշտություն էինք ստանում։ Այսպիսով հոգևոր երաժշտություն, ազգային երաժշտություն, մոդեռն ժամանակակից երաժշտություն եւ դասականը խառնվեց իրար։ Այո։ Իսկ պարոն Գևորգյան, հարցել եք ով է ձեր անունը ընտրել, ինչու են հենց Արա։ Ճիշտ ասած, կարծեմ հայրս է ընտրել, բայց միշտ բողոքել եմ։ Ինչու։ Բողոքել եմ, որտեվ անունս դրել էր Արայիկ եւ անձնագրով մինչեւ հիմա մնացել եմ Արայիկ, ու ընկել եմ շատ տարբեր խնդիրներ ծագում, Արա եւ Արայիկ։ Ուրեմն
Արայիկ էի, բոլորը ինձ Արայիկ էին ասում, բայց երբ որ առաջի ձայնասկավառակը թողարկվեց Ամերիկայում եւ Բարսեղյան ռեկորդ այդ ընկերությունը թողարկեց իմ առաջի ձայնասկավառակը, Բարսեղյանն ասել էր, ինչա փոքրիկ երեխա է Արայիկ, Արա Գևորգյան։ Ու այդ օրվանից ձայնասկավառակի վրա գրվեց Արա Գևորգյան ու բոլոր համերգային պլակատներ, ձայնասկավառակներ ամենտեղ Արա Գևորգյան գրվեց եւ ես հայտնվեցի անհարմարության մեջ, որովհետեւ անձնագրի մեջ Արայիկ, հետո ասենք հեղինակային իրավունքների կարողապատայի փոքրիկ հոնորար ստանայի եւ այդ հոնորարը գալիս էր գնում էի բանկ չէին տալիս, ասում էին գրածա Արա Գևորգյան։ Ուրեմն ուղարկի թող Արայիկ դարձնեն նոր։ Իսկ ձեզ ո՞րն է ավելի հոգեհարազատ, Արան թե Արայիկը։ Տարբերություն չկա, իմ ընկերների մի մասն ասում են Արայիկ, մի մասն ասում են Արա։ Ես գիտեմ, որ բազմաթիվ ռեկորդներ եք սահմանել երաժշտության մեջ։ Ունեք հրաշալի ստեղծագործություններ, որ այսօր ամբողջ աշխարհն է վայելում, ինչի համար մենք ձեզ շնորհակալ ենք։ Եվ եթե չեմ սխալվում, 2005 թվականին ձեր Ադանա ստեղծագործությունը թարգմանվեց եւ ձայնագրվեց 20 լեզուներով, եթե ես ճիշտ եմ հիշում։ Ես ձեզ ասեմ 2005 թվականին 10 լեզվով էր եւ թողարկվեց ձայնասկավառակ Ադանա 10 լեզվով եւ դրանից հետո շարունակվեց եւ մի քանի տարի անց արդեն գոյություն ունեցավ 20 տարբեր լեզուներով։ Ասեմ, որ այդ աշխատանքը հեշտ չի։ Իհարկե։ Շատերն ուզում էին համեմատական անցկացնել, մի քիչ մեր իրականության մեջ շատ կա, չէ՞ որ մարդիկ արած այդ աշխատանքը չեն ուզում մեծարել, հակառակը ուզում են նսեմացնել, ասում են դե Շարլ Ազնավուրն էլ երկրաշարժի ժամանակ տենց բան արեց, բայց ես համաձայն չեմ, որովհետև բարեգործության համար Շարլ Ազնավուրի արածը երկրաշարժին նվիրված երգը դա աղետի հետևանք էր։ Ճիշտ է։ Եվ բարեգործություն էր մղում բոլորիս։ Կոչ էր։ Նորմալ մարդ գնում էր օգնության։ Եվ այդ ժամանակ նաև Շարլ Ազնավուրը, այո, արեց հրաշալի մի երգ, որ իտալերեն, գերմաներեն, ֆրանսերեն տարբեր երգիչներ երգեցին Քեզ համար Հայաստան։ Այդ երգը, Ադանա երգը 20 լեզվով թարգմանված, ինքը պիտի համազգային ինչ-որ մի բան դառնար, բոլորը տարածեին։ Ես նույնիսկ ժամանակին խնդրեցի, որ մեր դեսպանատները այս ձայնասկավառակները տպեն տարբեր երկրներում, տարբեր լեզուներով եւ հենց այդ երկրներում էլ տարածեն։ Ընկերասեր եք։ Շատ։ Ինչպես եք ընտրում ձեր ընկերներին։ Գիտեք, ձեր հարցին մի հատ պատասխան տամ։ Երանի ես իրանցից շուտ մեռնեմ, իրանց մահը չտեսնեմ։ Օ, չափից ավել ընկերասեր եք։ Իմ ընկերները ինձ համար շատ թանկարժեն։ Մանավանդ ունեմ ընկերներ տարբեր ժամանակաշրջանների, ունեմ ընկերներ առաջի դասարանից մինչև օրս, որոնք իմ չափիչներն են։ Երբ որ իրանք խոսում են իմ մասին եւ ասում են, այսքան տարիներ իրար հետ ընկերներ ենք, ու ինձ ասում են, որ դու չես փոխվել, դա ինձ համար շատ լավ գնահատական է, որ ես չեմ փոխվել։ Ուրա, չեմ փոխվել։ Հիմա կզարմանաք, եթե ձեր ընկերներից մեկը հենց հիմա միանա մեր զրույցին։ Գա տաղավար եւ ձեզ անակնկալի բերի։ Թող գա բերի։ Շատ լավ։ Այս դեպքում պարոն Գևորգյան, մեր զրույցին իր անակնկալ այցով միանում է ձեր ընկերներից Նարեկ Պողիկյանը։ Շատ եմ սիրում Նարեկին։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի գալուստ մեր տաղավար։ Բարև եք եկել։ Շնորհակալ ենք ձեր ներկայության համար։ Համեցեք։ Նստեք, զբաղեցրեք ձեր տեղը ու միացեք մեր զրույցին։ Ես երկու բառով ներկայացնում։ Իհարկե, իհարկե։ Ասացի, որ ունեմ առաջի դասանի ընկերներ, Ահա։ եւ ասացի, որ տարբեր ժամանակաշրջանների ընկերներ ունեմ շատ լավ։ Նարեկը իմ առաջի դասանի ընկերը չի, բայց մենք Նարեկի հետ 97 թվականից ծանոթներ ենք եւ այդտեղից սկսել է մեր ընկերությունը, որը վերածվել է եղբայրության, որի հետ շրջել ենք աշխարհի բազմաթիվ երկրներում, ճանապարհի հիանալի ընկեր, շատ լավ իր երեխաների համար հայրիկ, շատ լավ ընտանիքի հայր, ես իրան շատ եմ սիրում։ Պարոն Պողիկյան, տեսեք, պարոն Գևորգյանը ինչպես էս նկարագրեց, հիմա դուք պետք է նրա նկարագրեք, ինչպիսին է նա, ինչպիսի ընկեր եւ առասարակ։ Որ ասեմ, որ համաձայն չեմ։ Ինչու։ Հիմա որ նստած եք, որ ինձ մենակ պիտի գովակ, Չէ, գովեստի խոսքեր չէ։ ինձ համար անհարմար վիճակ է Մենք ստացվում։ խոսում ենք իրականության մասին, պարոն Գևորգյան։
դուք շատ գեղեցիկ ներկայացրեցիք ձեր ընկերոջը։ Հիմա նա էլ ձեզ պետք է ներկայացնի։ Ինչպիսին է նա։ Ես կասեմ, որ այն ինչ որ ինձ ներկայացրեց, մի քանի անգամ առավել ինքը ունի այդ հատկությունները ու ամենակարևորը, որ մեծ հայրենասեր։ Դա շատ որ կարևոր է։ հայրենիքի համար անում է անմնացորդ ամեն ինչ։ Այդ տարիները, որ 97 թվից սկսած մենք սկզբում համագործակցեցինք, հետո դառանք իրոք ընկերներ ու ընտանիքներով ընկերներ, այսօր մեր երեխեքն են ընկերություն անում, ամեն օրվա ընկերներ են, ընկերուհիներ են, Մարիամն ու Անին։ Ինչ ասեմ, Արա Գևորգյանը մեր համար, իմ ընտանիքի համար, մեր համար շատ կարևոր մարդ է ու իր ընտանիքը։ Իսկ Արա Գևորգյանի հետ բացի ընկերությունը համագործակցել, նվագել, այդ էլ ավելի հետաքրքիր է, էլ չեմ ասում ճանապարհի ընկեր ոնց որ ինձ ներկայացրեց, մի քանի անգամ ավել կարելի է Արայի հետ կապված ասել ու շատ տենց հետաքրքիր պատմություններ ունենք։ Ընկերությունը պահելու գաղտնիքը ինչու մեջ է, պարոն Գևորգյան։ Սեր ու բարություն, նվիրվածություն, ուրիշ բան չկա տեղ։ Ասենք, ես ուզում եմ, որ ինքը լավ լինի։ Ես ուզում եմ, որ իմ ընկերը իրան լավ զգա։ Ես ուզում եմ, որ իմ ընկերը նեղություն չքաշի։ Այսինքն, եթե ես պատրաստ եմ իմ ընկերոջը տալ ամեն ինչ, պապս ասում էր, այդ եկեղեցական, հավատացյալ, Աստվածաշունչը անգիր իմացող, պապս ասում էր, ընկերոջդ համար ամեն ինչ արա ու ոչինչ մի պահանջի։ Որովհետև երբ որ դու պահանջում ես, այդտեղից ընկերությունը սկսում է վերջանալ։ Շատ։ Արա ամեն ինչ ընկերոջդ համար ոչինչ մի պահանջի։ Եվ սա չի վերաբերվում միայն ինձ։ Սա աստվածային խոսք է, վերաբերվում է բոլորին։ Ես քեզ համար, դու ինձ համար։ Այո։ Փոխադարձության մասին։ Փոխադարձության մասին է։ Եթե մենք այդ աստիճան իրար նվիրված ենք, որ իր խոսքը ինձ համար օրենք է, իմ խոսքը իր համար օրենք է, ուրեմն մենք իրար հասնող ենք, իրար մատից փուշ հանող ենք, մենք համապատասխանաբար ենք իրար նկատմամբ եւ կուզենայի ասել, որ Նարեկը եզակի չի, իմ նվագախմբի մյուս տղաներն էլ, նրանք բոլորը իմ ժամանակի մեջ տեղավորված ընկերներն են, ես բոլորին եմ շատ սիրում, բայց ասենք իմ հետի երաժիշտներ, որոնք 2 ամիս քրտնաջան ամեն համերգից առաջ մեր տանը մենք այդ փորձապրոցեսն ենք անցնում, իրար հետ ուտում ենք, իրար հետ սոված ենք մնում, ասեցի Ավստրալիայի պատմությունը հիշեցի։ Կպատմեք, ես հենց հաջորդ հարց ուզում էի ինչ-որ մի պատմություն, որ դուք պատմեիք, որտեղ Ժորդ մի բան կպատմեմ, որ կյանքում նման բան ոչ տեսել եմ, ոչ էլ հնարավոր է որևէ երկրում պատմել էլ չեմ հավատա։ Գնացել ենք Ավստրալիա։ Իջել ենք Սիդնեյում, նվագախումբը տեղավորված է ուրիշ հյուրանոցում։ Այնտեղ հրավիրված երաժիշտներ ունենք, ամերիկացի, արաբ երաժիշտներ, որոնք հրավիրված հյուր երաժիշտներ են։ Չգիտեմ ինչու իմ ցանկությանը հակառակ կազմակերպիչները ընտրել են ինձ համար այլ հյուրանոց, այդ հյուրերի համար, իմ նվագախմբին մի քիչ ավելի ցածր որակի հյուրանոց։ Ընդհանրապես ես այդ նման հարցերին շատ խիստ եմ վերաբերվում, երբ որ ինձ առաջարկվում է ինձ տանել 5 աստղանի հյուրանոց, ոչինչ որ նվագախումբդ կմնա 4 աստղանում, ասում եմ ոչ, ինձ էլ տարեք 4 աստղանի, ես շատ գոհ կլեմ իմ ընկերների հետ լինեմ։ Մեկ էլ հետո պարզվում է իմ ընկերներին էլ են բերում 5 աստղանի, որ ինձ չտանեն 4 աստղանի, այդ ես ուզում եմ իմ ընկերների հետ լինեմ։ Այո։ Ոչ թե ինձ տանեն շատ լավ հյուրանոց, իրանց վատ։ Նման բան մեր ճամփորդության ժամանակ չի եղել, եւ այս մի դեպքում տարել են խեղճերին այնց մի հատ հյուրանոց, հետո արդեն այնտեղից իրանց տեղավորեցինք, մենք շարժվում ենք, որ գնանք մեր մյուս հյուրանոցը, մեկ է ճանապարհին ասում են, բա տղեկ ինչ պիտի ուտեն։ Մարդ չմնաց իրանց մոտ, ոչ ոք չկա։ Հիմա գիշերը 11-ն է, արդեն 10-ն է, 11-ն է, ուշ ժամ է։ Այս վարորդին ասում եմ, լսի, ասում եմ, մի հատ անստեղ տար, որ ուտելու բան լինի, առնենք, բերենք տղերքին տանք։ Ուրեմն ընկել ենք այդ Սիդնեյի մեջ, գիշեր 11-ին, սաղ փակ է։ Փնտրում ենք ուտելու տեղ։ Վերջը գտանք մի հատ McDonald's գտանք, որը բաց էր,
ուրախացա, մտանք, այդ ամեն ինչը առանք, սինիներով, կոկա-կոլաներով, այդ սաղ համբուրգերներով, եկել եմ այդ հյուրանոցի, դուռը փակ ա լրիվ։ Աշխարհում տենց հյուրանոց կա, որ դուռը փակ լինի։ Փակ։ Դուռը թակում եմ, պատտվում եմ այս կողմ, պատտվում եմ այս վարորդի հետ միասին ծեծում ենք այս դուռը, վերջը ներսից եկավ բանով այդ անվտանգության աշխատակից, ասաց ինչ եք ուզում։ Ասի իմ երաժիշտները վերևն են, ուզում եմ ես փոխանցեմ իրանց, ասաց չի կարելի, իրանք քնած են արդեն։ Ասում եմ իմ երաժիշտներն են, ես չգիտեմ իրանք երբ են քնում։ Հələ քնած չէ, դուռը բացեք։ Չի բացում։ Հիմա դուրս եմ եկել դրսից գոռում եմ Արշակ, Նարեկ, գոռում եմ։ Ուրեմն սա էլ դուրս եկի, ասում եմ հիմա ոստիկան կկանչեմ, ինչ է գոռում, սա քնած է։ Սիդնեյում պատկերացրեք։ Ասես, ասում բա ինչ անեմ, այդ տղեկը սոված ներս եմ, բա մեկին չկարողանամ կանչեմ։ Էլի սկսեցի գոռալ, ասի պոլիսա կանչում, թող կանչի։ Գոռացի, մեկ էլ Արշակը լսեց։ Ու արդեն այս տղեն ռացիան բարձրացրել է, որ պոլիս կանչի, Արշակն եկավ, ոնց եմ ուրախացել, որ եկավ, դուրս եկավ։ Այս սաղ տվեցի, ասի Արշակ ջան, տար տղերքով սակուտեք, նոր հանգիստ գնամ։ Մի խոսքով, մերը տենց ա եղել։ Շատ լավ մարդիկ, հարուստ մարդիկ, որ ունեին նավ, ուզում են տանեն պտույտի։ Մենք տանեն հյուրասիրության, ասում են մենք 15 հոգի ենք։ Ես մենակ չեմ։ Ես մենակ չեմ։ Ու նենց էր, որ չգնաց, էլի, մենք էլ համոզում ենք դե գնա, հիմի ոչինչ, ինչ անեմ, չի աս։ Երբեք։ Եվ հենց դա խոսում է մարդասիրության մասին։ Իրոք բրավո, պարոն Գևորգյան։ Մեկ էլ որ սոված ա մնում միշտ հյուրասիրությունների ժամանակ դե հարցեր են տալի, մոտիկանում են, խոսում են, մենք հանգիստ ենք, մենք նստած ուտում խմում ենք, բան։ Ինքը դե բոլորի հետ նենց է շփվում, հետո մի հարցի շուրջ ասենք այդքան բան արել էս մարդը, սա գիտեն, որ բանը այգի է ստեղծել Բանգլադեշում, էս արել, թող Սիրեկ Զմիմյանս այդ ստեղծագործության այդ աշխարհի այդ երաժիշտները եւ այնքան մանրամասն նենց հա բացատրում պատմում, որ մարդը հարց է տվել, որ sense լիարժեք տեղեկությունը ու մեկ էլ գալիս է մի ժամ մեկ էլ դες կամած ասма գոնե դու քաց կերակ ես սոված անգամ եղել է որ sense absent արել ենք դրել ենք հավաքած մոտը որ գոնե մեկ-մեկ բանը օգտվի գեներս շատ Նարեկը հատկապես շատ այդ կողմից ուշադիր իրա ուրեմն առավոտը մեկ էլ հյուրանոցում կասի ար մի հատ սուրճ դնեմ խմենք ասում Նարեկ ջան ես սովորություն չունեմ առավոտ սուրճ խմելու բայց որ դու դնես իրար հետ կխմենք մեկ էլ բանը հիշեցի Նյու Յորքում ենք մի հատ տղա է զանգել անծանոթ Գևորգյան ջան ես ուզում եմ քեզ հրավիրեմ մեր տուն ասում ցավ տանը մենք 15 հոգի ենք ես մենակ չեմ հա 15-ից եմ հրավիրում ասի հիմա ուրիշտեղ հյուր ենք դրանից հետո կգանք վերջը այդ մեծ լիմուզին էր մի հատ ուղարկե շատ երկար 15 հոգու համար նախատեսված պատկերացրեք այդքանս լցվել են գնացել ենք այդ տղայի տուն մի կերուխում հետո դրանից հետ այնքան լավ մարդիկ են մի խոսքով արժ էր ծանոթանալ տենց լավ մարդկանց հետ Սփյուռքում մենք շատ ենք ծանոթացել լավ մարդկանց հետ ու ոնց են ասում մենք իրար թևութիկունք ենք այդ բրավո Անես չի որ գաղտնիք բացեմ հիմա շատ եմ լսում տարբեր նվագախմբեր տարբեր գնացուցակներ ունեն երաժիշտների գնացուցակը շատ մինիմում է այն աստղերինը շատ բարձր մեր մոտ տենց բան չկա շատ ա եղել որ իրանք վերադարձել են փողաշխատած ես առանց ոչ մի բանի Նարեկը վկա օթանավի մեջ նույնիսկ մոտեցել է ասում ար մենք որոշել ենք տղերքով փող հավաքենք, որ քեզ տանք։ Եկել ենք, աշխատել ենք։ Մի բաժնել իրան անենք, որտեղ փողը ծախսել ավելի շատ քան։ Տենց բան չկա։ Իմ համար այդ համերգը, որովհետև այնքան դժվար է սիմֆոնիկ նվագախմբով, այդքան մեծ կազմով, որտեղ ծախսը շատ մեծ է, գնալ համերգների։ Այնել Ավստրալիա, Կանադա, Բրազիլիա, Արգենտինա, Ուրուգվայ, աշխարհի ծայրերը հերրու թռիչքներ են, թանկարժեք։ Եվ երբ որ խոսում եմ, ես մենեջեր էլ չունեմ։ Ինքս եմ բանակցողը։ Ասում եմ երաժիշտներին վճարեք, վերջում ինձ էլ ինչ կտակ, որ չտակել ոչինչ, որտեղ գիտեմ ծախսը թանկ է, սիմֆոնիկ օրկեստր։ Ուրիշ համերգներ ասենք, եթե վարձվում են
7-8 միկրոֆոն կամ 17 միկրոֆոն, իմը վարձում է 80-100 միկրոֆոն եւ դրա համար համապատասխան տեխնիկա, այդքան աթոռներ, ամեն ինչը փող։ Դա համար ասում եմ մի մասի մի մտածեք, ես ձեր եկը նվագեմ, մենակ իմ ընկերներին։ Չեք պատկերացնի այդ բծախնդրությունը իր համերգից առաջ ինչ աշխատանք է տանում ռեժիսոր կապ չունի, մեկը ինքը էլի այդ գործողությունները ամեն ինչ այնքան sense բանը ձայնայինը էլի պետք է ինքը լրիվ վերջնական ինքը այնքան են վազում բեմահարթակից մինչև այդ ձայնային գործիքներ համերգից հետո թևս ընկած համերգի ընթացքում ձենը կամաց քաշվում է, սկսում արդեն վերջում բոլորը գնում են բանկետի, ես գնում եմ հյուրանոց, որ պարկեմ, որովհետև ջերմությունս բարձրանում է, հոտերը ուռում է, այդքան վազքի մեջ Սիրելի հեռուստադիտող, դե հիմա հասկացեք, թե ինչ աշխատանք է կատարում Արա Գևորգյանը եւ ինչ մեծ սիրտ ունի նա, ինչպես է սիրում իր ընկերներին եւ ինչպես է սիրում երաժշտությունը, գնահատում ամեն պահը, իրենը նվիրելով ստեղծում է հենց իրենը։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք միացաք մեր զրույցին։ Մենք ձեզ կամաց կճանապարհենք ու կշարունակենք մեր զրույցը, պարոն Գևորգյան։ Գիտեք ինչքանով էր լավ Նարեկի ներկա լինելը, որը ինձ համար անակնկալ էր, նաև ոնց որ լեզու դրեց բերանս, չի թողա ստեմ էլի, ինչ որ մեր ճանապարհորդության ժամանակ ինչ էր որ եղել է։ Դեռ շատ բաներ ունենք։ Հետո մենք այնքան ավելի մանրամասն պատմենք իր մասին։ Այնքան ճկուն ենք մենք խմբով, որովհետև այդ համերաշխությունը, որ մեր մեջ կա, այդ իրար նկատմամբ այդ սերը, որ կա, որովհետև լավ մարդիկ են, իրանք տեղից են լավը։ Ոչ միայն լավ արտակարգ երաժիշտներ են։ Նարեկը Պարի պետական անսամբլի երաժիշտն է։ Արշակը Պարի պետականին է, Նորայրը Պարի պետական մարդիկ հայտնվել, պարոն Գևորգյան։ Արտուրը ջազ բենդի գիտարահարն է, մյուս Արտուրը ջազ բենդի գիտարահարն է։ Հայտնի երաժիշտներ են իմ կողքը նվագում, ինձանից լավ երաժիշտներ են։ Բարձրակարգ երաժիշտներ են ինձ հետ նվագում։ Ես շատ շնորհակալ եմ իրանց եւ ճանապարհի մարդիկ, ամենակարևորը։ Ճանապարհ իր հետ աշխարհի ծայրն էլ կգնամ, գիտեմ, ես չեմ թողա ինքը կորի, ինքն էլ չի թողա, ես կորեմ։ Ու մի թողեք որ սոված մնա։ Շնորհակալ ենք, աշխատում ենք։ Շնորհակալ ենք, պարոն Պողիկյան։ Շնորհակալ ենք, մենք ձեզ հենց հիմա կճանապարհենք ու կասենք շնորհակալություն, որ եկաք ժամանակ գտաք։ Լավ, Նարեկ ջան։ Ես քեզ շատ եմ Համեցեք։ Սիրելի հեռուստադիտող, շարունակում ենք մեր զրույցը մեր շատ սիրելի Արա Գևորգյանի հետ, բայց մինչ այդ ուզում եմ նշել, որ մեր բոլոր եթերներին կարող եք հետևել նաև մեր YouTube-յան հարթակում։ Այնտեղ պարզապես փնտրում եք Արայիկ Համբարձումյան էջը, գտնում եք, նայում եք մեր եթերները եւ չեք մոռանում թողնել ձեր մեկնաբանություններն ու առաջարկությունները։ Շնորհակալ ենք, որ շարունակում եք մնալ հավատարիմ եւ անդավաճան։ Պարոն Գևորգյան, մի փոքր էլ խոսենք ձեր ընտանիքի մասին։ Այսօր նաև ունեք թորնիկներ, չէ՞, եթե ես չեմ սխալվում։ Բարեբախտաբար, այո։ Այո։ Ինչպես հանդիպեցիք ձեր կնոջը, որտեղ եւ արդյոք եղավ սիրո խոստովանություն, ավանդական հարսանիք։ Դե հարսանիքը եղավ ավանդական, ամեն ինչ եղավ ավանդական, որովհետեւ կինս հրաշալի ընտանիքի աղջիկ էր, բարեբախտաբար, որովհետեւ ասեմ ձեզ, մինչեւ ամուսնանալս ես դե երաժիշտ, միայնակ ապրող, մայրս մահացավ, ես մնացի միայնակ ու ես իմ գլխի տերը եւ շատ ազատ էի, շրջագայություն, համերգներ եւ այլն տարբեր, բայց միշտ գիտեք ինչ էր պատահում, որ ես իմ ընկերների երեխեքին շատ էի սիրում, հիմա էլ եմ շատ սիրում ու այդ փոքր երեխեքին 7-8 հոգի լցնում էի մեքենան եւ տանում էի տոնածառ, կրկես, գազանանոց, չգիտեմ, թատրոն, հեքիաթ սրճարան, առաջ հեքիաթ սրճարան կար Թումանյան փողոցի վրա եւ մի անգամ մտա այդ սրճարան երեխեքի հետ, տեսա բոլորը ծխում են մեջը ու գարեջուր են խմում։ Ասի չհասկացա, այս հեքիաթ սրճարան է, տեսու եմ մտել։ Մեկ էլ որ մի քիչ ձայնս բարձրացրի, եկավ մենեջերը ու ասեց, եկեք իմ կաբինետ, իր սենյակը բացեց, այդ տնորենի սենյակը, երեխեքով նստեցինք, կակաո խմեցին երեխեքը, մի խոսքով, եւ այդ երեխեքի հանդեպ սերը ստիպեց, որ ես էլ իմը պիտի ունենամ։ Այո։
Անցել ու ես ուզեցա իմ ընտանիքը ստեղծել։ Եվ շատ պատահաբար իմ շատ մոտ ընկերոջ տանը հանդիպեցի իր բարեկամների, որոնք իմ կինը իր մոր հետ այդտեղ էին գտնվում, տեսա, ասի շատ հավանեցի, ով էր, ասма, գործ ունես, ինքը կարքին ընտանիքի աղջիկ է, դու գնա, երաժիշտ ես, գնա գու բան, եթե լուրջ ես, Արտակ էր անունը ընկերոջս, հիմա Ամերիկայում ապրում, ասում Արտակ ջան, չէ, իսկապես լուրջ եմ, շատ հավանեցի, ասում եմ, ով էր, մի խոսքով ասեց շատ ավանդական, խիստ ընտանիքի աղջիկ է, ասի, հա, ինչ անենք, ով ուզում ալնի, շատ եմ հավանել, ասի, մի հատ հրավիրի Էջմիածին, դուք ու կնոջ հետ իրան էլ վերցրեք, գնանք Մոնվարեն կանք Էջմիածին։ Այդտեղից սկսեց ամեն բանը։ Հետո Երգի պետական թատրոն համերգի ու այդտեղից դարձանք ընտանիք։ Իսկ քանի զավակ ունեք, պարոն Գիգիկ։ 2։ Քանի թոռ։ 2։ Ամեն զավակից մի հատ էլ որ տղա։ Ես եթե չեմ սխալվում, վերջերս դուք ձեր թորան հետ թորան համար շրթարմոն եք նվագել կամ խաղացել եք ձեր թորը այդ շրթարմոնով եւ կորցրել, չէ՞։ Ուրեմն այդ շրթարմոնը մեր տան մեջ իմ ննջարանում կողքս դրված էր։ Երբ որ ես նվագում էի թորիկիս համար, ես շրթարմոն քիչ թե շատ նվագում եմ։ Երբ որ նվագեցի շրթարմոն, այդ երեխու համար, հետո էլի դրեցի նույն տեղը։ Այդ օրվանից անհետացել է, չեմ կարող գտնեմ մեր տան մեջ։ Վաղուց էր, որ այդ շրթարմոնը ձեր տանն էր։ Վաղուց 20 տարի։ Կզարմանաք, եթե ես ասեմ, որ մենք գտել ենք այդ շրթարմոնը։ Շատ կզարմանամ։ Իսկ կզարմանաք, եթե ես ասեմ, որ հենց հիմա մեր տաղավարում է այդ շրթարմոնը։ Շատ կզարմանամ ու շատ կուրախանամ։ Որտեղ անընդհատ վիճում եմ, ասում եմ, ուրա շրթարմոնը։ Դե ուրախացեք, որովհետև շրթարմոնը գտնվել է։ Վայ։ Խնդրեմ։ Տեսնում եք ինչպիսի անակնկալներ են մեր տաղավարում մատուցվում։ Շատ հուզվեցի նույնիսկ հուզվեցի։ Ես 3 ուրեմն պատվիրել եմ 2 շրթարմոն նմանատիպ ու արդեն վճարել եմ որ գա որտեվ Բրավո։ Ձեր շրթարմոնը գտնվեց, շնորհիվ մեր նախագծի։ Շատ ուրախացա, շատ։ Գիտենք, որ դուք ուրախացաք։ Ու կռիվ էի անում տանը, լավ, ուր անհայտացավ։ Լավ, այդ տունը մաքրել եք, միտեղից վեսը միտեղ եք դրել, մի հատ հիշեք էլի։ Մենք գիտենք, որ սա ձեզ շատ կուրախացնի, հենց դրա համար էլ շրթարմոնը գտնվեց եւ այն մեր տաղավարումը արդեն ձերն է նորից։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Շարունակենք մեր զրույցը։ Ես գիտեք, որ խաղալիքների հավաքածո ունեմ, չէ՞, շատ։ Այո։ Ես շատ եմ սիրում տենց բաներ ու այս շրթարմոնն էլ էի շատ սիրում, որ գտնվեց հիմա շատ ուրախացա։ Այնքան ինչքան որ այն լավ խաղալիք եմ նվեր ստանում, օրիգինալ, իմ խաղալիք ունեմ Ձաքահանում։ Ես նման խաղալիք երբեք չեմ տեսել ոչ մի երկրում, ոչ մի խանութում։ Խաղալիքը Ձաք է հանում։ Ինքը մի հատ կենթանի է անհասկանալի, ոնց որ թռչուն լինի։ Ոչ բույ է, ոչ, չգիտեմ, նա տենց ծիծաղալի, աչքերը շարժելով սիրուն ինքը։ Եվ իրան պետքա շոյես։ Շոյում ես, ինքը ուրախանում հետդ խոսում, ասում, վայ ինչ լավ է, շարունակի։ Սիրում ես, հետո գալիս է մի պապ ու դա բավական մի, ասենք կարող է 7-8 րոպե, 10 րոպե, նայած ինչ ձև ես սիրում։ Նայած ինչ ջերմությամբ ես սիրում նրան։ Այո, որ սիրում ես, ինքը հետո սենց սկսում է ձայներ հանել, տնկալով սկսում է սենց շարժվել, փորիկը բացվում է ու ձու է դուրս գալիս։ Ձուն որ դուրս է գալի, բացում ես այդ ձուն, մեջից ձակուկը առանց թելի, ձակուկին մի հատ միացնում ես, ասում եմ մամա, նա էլ ասում է baby ու սկսում են իրար հետ խոսալ, երգել։ Զարմանալու խաղալիք է, ես տենց խաղալիք ունեմ։ Մոտապես քանի խաղալիք ունեք։ Ես գիտեմ, որ շատերը նվիրել եք։ Իրանք հազարներից ավել են, բայց բավական խաղալիքներ տարիների ընթացքում չէ, ավելի ճիշտ 99 թվականին ես մի քանի տարի նվիրեցի 11, մոտավորապես 11 մանկապարտեզների։
խաղալիքների իմ հավաքածուից, դա էլ է լավ պատմություն։ Խաղալիքները ցուցադրվել է CNN-ով, BBC-ով, ռուսական ալիքներով եւ տարբեր այլ հայկական հեռուստաալիքներով, եւ որ Ամերիկայում էի, ինձ ասեցին ձեր համերգին կարելի է ծաղիկի փոխարեն խաղալիք նվիրենք ձեզ։ Ոնց եմ ուրախացել։ Ասի իհարկե կարելի է, բայց ծաղիկը շատ ավելի թանկարժի, խաղալիքը շատ պստիկ բան։ Ես տենց օրիգինալ պստիկ բաներ եմ սիրում, էլի։ Շարժվող, մի խոսքով, ձայն հանող, գույները փոխող։ 18 հեռուստատեսության են առաջվա արկղերը, որ սենց կային։ Այո, Մեծ 18 արկղ Ամերիկայից, նույնիսկ մարդ զանգարեց, ասեց ես թույլ տվեք ձեր այդ արկղերը, ես ուղարկեմ Երևան, ասեցի ոչ։ Եթե դուք նվիրում եք, դուք էլ ուղարկեք Երևան, հենա դուք էլ նվիրեք այդ մանկապարտեզներին։ Ես խոստացա, որ դրանք կբերեմ ու կնվիրեմ մանկապարտեզներին։ Զանգարում էի քաղաքապետին, համայնքապետին, այն ժամանակ թաղապետին, ասում էի, որ մանկապարտեզն ամենախեղճ ես խաղալիքներ բերեմ։ Ու ամեն տաներից 500-ով։ Օ, բրավո։ Շատ։ Իսկ ո՞րն է ձեր մանկության ամենասիրելի խաղալիքը եղել։ Սիրելի խաղալիքները, այսպես չասեմ, մոտավորապես արդեն սկսում եմ կռահել ինչի մասին եք դուք խոսում, այս այդ խաղալիքն էլ կարող է հայտնվել։ Չի բացառվում։ Ուրեմն ժամանակին խաղալիքներ, որ նվեր էի ստանում, կոտրում էի այդ խաղալիքները ու դա երբեք չեմ մոռանա, որ այս չափի կոնստրուկտոր հավաքովի սոսնձով, որ հավաքվում է, տենց նավ էի նվեր ստացել ու մի ժամ չանցավ եւ ես այդ նավը կոտրեցի, որ տեսնեմ ինչպես է մեջը աշխատում։ Ու այդտեղից եղավ դարդ, ինձ անընդհատ ասում էին, Արան, կոտրում է խաղալիքները, եղբայրը ոչ։ Եղբայրս էլ մի հատ գնացք ուներ, ասենց պտտվում էր, ու ինքը շատ լավ էր պահում այդ խաղալիքը, ու անընդհատ ասում էին, Արան, կոտրում է, Արկադին չի կոտրում։ Դրանից երևի սեր առաջացավ խաղալիքների նկատմամբ, ու մի անգամ մայրս ինձ բերեց Ֆրանսիայից խաղալիք, այդ փոքրիկ sense տիկնիկ էր։ Չգիտեմ ինչ էր տիկնիկը շատ ինձ դուր եկավ, դա պահել եմ, մինչև այսօր պահել եմ։ Եվ դրա կողքին արդեն ավելացան խաղալիքի մասին հետաքրքրություն, տարբեր երկրներից արդեն սկսեցի գնել ու նվերներ ստանալ, դարձան հազարներով։ Նույնիսկ մի ամբողջ սենյակ մեր տան մեջ գետից այս չափ մի քիչ ներքև բարձր ամբողջ խաղալիքներ էր գետնին, դարակներում լցված, դրված, էլ տեղ չկար։ Եվ արդեն մի անգամ տղաս լաց էր լինում, փոքր էր։ Մի հատ Ferrari ունեի կարմիր գույնի։ Այդ Ferrari-ն ինքը կոլեկցիոնի խաղալիք էր, էլի, հավաքածուների եւ թանկ արժեր, մոտ $300-400 արժեր այդ մետաղյա, դռները բացվում էր, ամեն ինչ շարժվում էր, անիվները, ղեկը եւ այլն։ Եվ Դավիթս այդ խաղալիքը ուզում էր։ Ես էլ չէի ուզում տայի, բայց որ լաց եղավ երեխեն, ասի լավ հիմա երեխու արդյունքներն ավելի թանկ արժեն։ Տվեցի այս Ferrari մեքենան իրան, ուղիղ մի րոպե հետո դռները մի կողմ պոկած, անիվները մի կողմ պոկած, այդ մեքենայի կմախ կմնաց միայն ու ես շատ նեղվեցի։ Ասի, «Էլ չտակ իմ խաղալիքները երեխայի ձեռքը»։ Գնացի խանութ, լիքը խաղալիք իր համար առա, տարբեր մեքենաներ, տարբեր գույնի, ամեն ինչ առա, ասի, «Էս քեզ, սա էլ ինձ»։ Իմ խաղալիքներին ձեռ չտակ։ Ու այդ օրվանից դարդ արեցի, որ ինչի եմ տենց հիմար բան ինչի արեցի։ Երեխեքս այդ օրվանից մինչև այսօր իմ խաղալիքների սենյակ չեն մտնում։ Պարոն Գևորգյան, ասում եմ մտեք, վերցրեք, ինչ ուզում եք։ չեն մտնում։ Չեն մտնում։ Նրանք գտել են իրենց Ես ինձ շատ մեղավոր եմ զգում, դրա համար ներողություն եմ խնդրում։ Դուք քանի տարեկան եք, երբ մահացավ ձեր մայրը։ Ես 30 տարեկան էի։ Այն նշեցիք, որ ձեր մայրիկից հետո դուք մնացիք մենակ, ինչու։ Որովհետև մեր կապը մայրիկի հետ շատ մեծ էր, ես իրան շատ էի սիրում, ինքն էլ ինձ էր շատ սիրում, մեր կապը մի քիչ ավելին էր, քան եղբորս հետ, որովհետև փոքր ժամանակ, երբ որ առաջինը եղբայրս է ծնվում, 1 տարեկան հասակում եղբայրս է լինում, հետո ես եմ ծնվում ու շատ դժվար է լինում պահելը, որովհետև այդ ժամանակ իմ ծնողները Վարչով են ապրում եւ որոշում են, որ տատիկն ու պապիկը կվերցնեն եղբորս, մի քիչ կթեթևացնեն հոգսը։
մայրիկի հայրիկի հոգսը։ Եվ ես մնում եմ մայրիկի հայրիկի մոտ, եղբայրս տատիկի պապիկի մոտ։ Ու տենց էլ մեծանում ենք։ Դրա համար մեր կապը ավելի շատ է մայրիկի հետ, իմ կապը ավելի շատ է, բայց որ ասեմ մայրիկ մի ասեք։ Նա տեսակ էր մարդկային, այնքան բարի, այնքան մեջը մարդկություն կար, իր բոլոր ընկերներին շատ սիրեր, շատ գնահատեր, նույնիսկ ցավացնողին չէր պատասխանի, էլի բարությամբ կհատուցեր։ Ես մայրիկից այդ հատկանիշը վերցրել եմ։ Այն վատություն անողին էլ ուզում եմ բարությամբ հատուցեմ։ Ով որ մի բան սխալ անում իմ հանդեպ, ես իր հանդեպ անպայման ուզում եմ մի հատ լավ բան անեմ, որ ինքը այդ լավը սովորի։ Իր մեջ է թող այդ լավը արտնանա։ Ու տենց դեպքեր շատ է պատահել իմ կյանքում։ Մայրիկը շատ սիրված էր։ Բակում բոլորը հենց մայրիկը երգում էր, բալկոններից շենքի իրար գոռում էին. «Մեր Վալյանա երգում, միացրեք, մեր Վալյանա երգում»։ Շատ էին սիրում եւ շատ էր օգնում։ Ասենք մայրիկը պատկերացրեք գնում էր կռվելու, ինչա մեր հարևանի աղջիկը երեխայա ունեցե, բազմազավակ մայրը, աշխատավարձը չեն բարձրացնում, խնդրում է, վատ են ապրում, պետք է բարձրացնեն, մայրիկը գնում էր այդ գործանի տնօրենների հետ կռվելու, որ այս երեխուն լավ նայեք, բարձրացրեք, բայց այդքան երեխա ունի, բազմազավակ է։ Մի խոսքով, իր մի շատ կարևոր հատկանիշ կար, մենք առաջին հարկում էինք ապրում, Գարեգի Նժդեհի հրապարակի վրա, եւ մեր պատուհանը հաճախ էին ծեծում։ Անցողները մայթի վրայից մեր պատուհանը ծեծում էին։ Պատուհանը հենց նայում էր հրապարակին Գարեգի Նժդեհ, ու գիշերը մեկին անծանոթ մարդիկ մարդուկին մեր պատուհանը ծեծում են լացելով։ Ու ընկեր Սամվելյան, այդ ժամանակ իրար ընկերով էին դիմում, մի խոսքով, մեր երեխան այրվել է, հրդեհի մեջ է մնացել, փոքր երեխեն, հենց հիմա հիվանդանոցում է, խնդրում ենք, եկեք, որ ձեզ տեսնեն, երեխային ավելի լավ կնայեն, բժիշկները։ Ապշելու բան։ Գիտեմ, որ բժիշկները բոլորին էլ լավ են նայում, փառք Աստծուն, բայց այտենց դեպք է եղել։ Եկեք մեր երեխայի կողքը, որ իրան լավ նայեն։ Ու ես ու մայրիկը գիշերը մեկին գնացել ենք հիվանդանոց։ Հարևանների երեխեք, բարեկամներ, աշխատանքի ընդունվել, բոլորին հասնում էր, բոլորին։ Այո։ Ու ասեմ ձեզ, որ մայրիկիս եղբայրները Կոնդում ապրող շատ պատվարժան, շատ ավանդապաշտ, այն հայկական այն կոլորիտով ընտանիք, հետո մի քիչ էլ ֆիզիկապես լավ, պինդ տղերք, մանավանդ փոքր քեռիս, որ մի քիչ էլ կռվարար էր, շատ մեծ հարգանք էր վայելում եւ Երևանում, եւ Կոնդում հատկապես իրան բոլորն էին ճանաչում եւ իր մասին միշտ հարգանքով են խոսել։ Թեև տարիներ են անցել մայրիկի գնալուց հետո, այսպես ասենք, կա մի խորհուրդ, որ մայրն է ձեր տվել ու դուք հիշում եք այդ խորհուրդը։ Դե մայրիկի բոլոր խորհուրդներն էլ գրի առնելու խորհուրդներ են, դա հավանաբար գալիս էր իր հայրիկից։ Պարոն Գևորգյան, ինչ է ձեր կարոտի անունը։ Չունեմ պատասխան, չգիտեմ, կարոտի անուն ինչ դնեմ, արդեն դրված է էլի կարոտ, նոստալգիա, հիշողություն։ Ուրեմն ձեր կարոտի անունը հենց կարոտն է։ Հա, կարոտ, որովհետև այն զգացմունքն է, որ մարդը մարդուն կարոտում է, վաղուց տեսած, ում ես կարոտում, միայն քո սիրելիին ես կարոտում, այն օտար մեկին չես կարոտում, քո այս քաղաքն ես կարոտում, որովհետև ամեն շունչ Երևանի, ինձ մեկ ասում են, մի տեղից, որ մի տեղ հիմա ուզում եմ գնան, ասում եմ, բանը, location-ը ուղարկենք, այսինքն հատակա տեղը, քարտեզը, որ գազ գտնես, ասում եմ, չէ, ես Երևանը անգիր գիտեմ, ինձ պետք չէ հեռախոսին կարճած գնամ, աջ թեքվի, ձախ թեքվի, ես գիտեմ, անունն ասեք, տեղն ասեք, մեկ էլ անուն են ասում, որը փոխված է արդեն։ Պարոն Գևորգյան, եկավ նամակը հանձնելու պահը, խնդրեմ։ Այստեղ ձեզ ուղված նամակ է, ծրարը բացեք եւ բարձրաձայն պետք է կարդաք։ Ես նամակի համար զարմացած եմ, մանավանդ որ տեսա, որ պատրաստված նամակ է, վրան կնիկ չկա, բան չկա։ Տպագրված է այսօր մեսեջի
Մեսիջ ենք, չէ՞ ասում։ Այո։ Ուղերձները միշտ ուղարկվում են արդեն համացանցով։ Իդեպ տպագիր է այդտեղ, ոչ թե ձեռագիր, որ անգամ ձեռագրից չկռահեք, որովհետև պետք է վերջում փորձենք հասկանալ եւ գուշակել թե ով է նամակի հեղինակը։ Արա ջան, սիրելի եղբայր, դու գիտես չէ, որ հարուստ մարդը պարծենում է իր ունեցվածքով, բայց նա ընկեր չի դառնում այնպիսին, ինչպիսին լինում են նրանք, ովքեր ընկերությունը վեր են դասում գանձից ու հարստությունից։ Մենք այդպիսին եղել ենք, միշտ վեր դասելով մտերմությունը։ Իսկական ընկերությունը հարստությունից եւ ունեցվածքից։ Դու որպես մշակույթի գործիչ եւ անվանի կոմպոզիտոր առիթ ստեղծեցիր, որ ես քեզ շնորհավորեմ վերջերս միջազգային մասշտաբով արժանանալու այն պատվին, որ քչերին է վիճակված։ Ես հպարտ եմ քեզանով, մեր երկարամյա մտերմությունը ավելին է, քան ընկերությունը։ Դու պտտեցիր ոչ աշխարհը պատվով արժանապատիվ մարդու կեցվածք ունենալով, բարձրացրիր մեր ժողովրդի արժեքը ողջ հողագնդում։ Դու այն մտավորական երաժիշտն ես, որ միայն տալ գիտես առանց սպասելու պատասխանի։ Քեզ աշխարհի բոլոր ծայրերում մարդիկ փորձել են տալ, բայց դու չես վերցրել։ Բայց սխալվեցի, դու վերցնում ես, դու գիտես թե ինչ եւ նույնիսկ պահանջում տալ այնպիսին, որ մեր հայրենիքի երեխաները հրճվեն, ուրախանան այն խաղալիքներով, որոնց կարիքն ունեն։ Եվ քո գործունեության ընթացքում փորձեցին քեզ հաճելի նվերներ, նույնիսկ նյութական նվերներ տալ, բայց դու չվերցրիր։ Որոշեցիր վերցնել խաղալիքներ եւ տալ երեխաներին, որոնք այնքան շատացան քո բնակարանում, որ դու ամբողջը բաժանեցիր Երևանի մանկապարտեզներում, նորանոր խաղալիքների սպասող երեխաներին։ Դու չափազանց սիրված ու գնահատված ես քո շրջապատում, նույնիսկ կառավարական մարմիններում։ Այս մեկը չգիտեմ։ Եվ քո խոսքը, քո խնդրանքը միշտ ընդունվում է սիրով, որովհետև դու որպես մարդ եզակի ես։ Իսկ որպես ընկեր բոլորի համար սիրելի եւ ընդունելի։ Մաղթում եմ քեզ նորանոր հաջողություններ, իսկ հիմա ասա խնդրեմ, ով եմ ես, ով ես դու, չգիտեմ, բայց մենք իրար մտերիմ ենք ու հարազատ, դե իմացիր ով եմ ես։ Քանի որ Արաջան սիրելի եղբայր, որ գրել է, սա կարա գրած լինի կամ ինձ իսկապես հարազատ մի քույրիկ կամ դասարանցի։ Մայստրո Հենրիկ Անասյան։ Ինքն է նամակի հեղինակը։ Ես երբեք չէի կռահի, որովհետև մայստրո Հենրիկ Անասյանը ինձ համար շատ թանկարժեք մարդ է, իր թանկարժեք տիկնոջով, տիկին Մարիետայով, որոնց համար ես գրել եմ երգ, բանաստեղծություն, Հենրիկ Մարիետա կոչվում է։ Եվ իրանց զավակները, եւ որոնցից մեկի զավակի Արամի երեխաների կնքահայրն եմ, այսինքն Հենրիկ Անասյանի հետ մենք իսկապես ունենք բարեկամական կապ, ինքը անչափ հայրենիքով ապրող, հայրենասեր սփյուռքահայ է դարձել, որը կարոտով այսօր ապրում է Լոս Անջելեսում, ես իրան շատ եմ սիրում, իր ընտանիքով միացին։ Շնորհակալ ենք։ Մենք էլ շնորհակալություն ենք հայտնում մայստրո Հենրիկ Անասյանին, նամակն այստեղ մեր տաղավար ուղարկելու համար։ Պարոն Գևորգյան, իզ շնորհակալություն այսքան անկեղծ ու գեղեցիկ խոստովանությունների եւ հետաքրքիր պատմությունների համար։ Հուսով եմ մեր զրույցը ստացվեց։ Մեր զրույցը ստացվեց, կներեք ավել պակաս, եթե ինչ-որ մի բան սխալ ասեցի, Ամեն բան շատ գեղեցիկ է։ Մի բան ծուռ հնչեց, ներողություն եմ խնդրում, եւ կարծում եմ մեր հաղորդումը ինքը լիակատար չավարտվեց, որովհետև ասելու այնքան բան կա։ Այո։ Ցավոք, ժամանակը սուղ է։ Ապրենք մեր ժամանակի մեջ, ապրենք այդ ժամանակը իրար համար չզղջալով, չխնայելով, որովհետև կյանքը գեղեցիկ է, երբ որ մենք իրար համար ենք։ Կյանքը գեղեցիկ է, որ ես իմ ժամանակից կտրում եմ, նվիրում եմ քեզ։ Եթե ամբողջ ժամանակը ես մենակ ինձ տրամադրեմ, կչաղանամ ու կպայթեմ։ Շնորհակալ ենք։ Ես եմ Մեծանուն հայ, շնորհակալ ենք ձեր տեսակի, ձեր ստեղծարար տեսակի եւ այն
մեծ արժեքների համար, որոնք դուք թողել եք ձեր ստեղծագործությունների պահոցում։ Դա բոլորինն է։ Ես եմ շնորհակալ։ Ցանկանում եմ այս հաղորդման վարակը փոխանցենք մեր հեռուստադիտողներին, որ բոլորս լինենք լավը, ավելի լավանանք, որ մենք ավելի լավանանք, երկիրն էլ ավելի կլավանա։ Այդ կոմենտները, համացանցը մի հատ փակեք, էլ իրար հետ դրանով չխոսանք, զանգենք, խոսանք իրար։ Ճիշտ է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտող, այսպիսին էր Արա Գևորգյանի կյանքի պատմությունը եւ խոստովանությունը։ Դուք էլ խոստովանեք, միգուցե վաղն արդեն ուշ լինի։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ նոր ու հետաքրքիր պատմություններով եւ խոստովանությունով։